փռում եք պարանին։ Շոր։ Չէ։ Սպիտակեռը։ Չէ, չէ։ Լվացք։ Ահա։ Երբ որ ինչ-որ մեկը մեկին անդադ օգնում է գումարով, դա ի՞նչ ախոսք։ Լավություն։ Չէ, չէ, գումարով։ Ա, աջակցել։ Դրա այլ տարբերական, որ գովազներում ասում են։ Մեր հաղորդման հովանավոր։ Երբ որ խմում են դեղեր, այդ դեղերը լինում են կաթիլներ, լինում են եզակիասը։ Կոճակ, հա։ Հա, այսի լավ, երբ որ երաշտնա լինում, ուզում ենք ինչ անել։ Բարել։ Ուրեմն երբ որ ասում ենք նորաձև ամառ, նորաձևությունը դա է։ Հարավ։ Անձրևանոցի այլ տեսակ բանան։ Չէ, որ արևին եք բռնում։ Գիտեմ, էլի անձրևանոցն է, ջունցն է, էլի։ Սկիզբը։ Հովանոց։ Երբ որ մարդը ունի լիքը, բան, առաջ է տենց ասել, լիքը հարստություն, դա այլ կերպ ոնց ասում, որ տուն մուն ունի տենց, է կալվածք։ Դանա մենակ բառ ասում։ Կալվածք։ Ինչ որ ձև ոնց ենք մենք ասենք մենք ինչ ենք անում ընդհանրապես, մարդը չէ, ապրում ենք, ահա, այդ ապրելը հիշի, հիմա դրա կեր, ապրելակեր, երբ որ ես ինչ-որ զգացմունք ունեմ մարդ, զգացմունք չունեմ այս մարդու հանդեպ, դա նշանակում է, ես, անտարբերություն, ահա, երբ որ Հայաստանում այդ 4 Գագաթյանին է, լեռը, 4 Գագաթյանին է, Մասիս Արարատը մասիս։ Եղամա։ Արարատ երը։ Չէ, չէ, Արարատը նման է։ Մասիսիս։ Դու մի հատ մտածի չէ։ Արարատ։ Ասել եմ արդեն ես։ Ոչ, Արարատը ջան։ Արագացի երկարացած է։ Արագացի բարձրացած է։ Որտեղ եմ բարձրացած։ Ես ասի դիտեմ բայց ասի։ Բայց ասել եմ, որ կարի մեքենա։ Չէ, չէ։ Այդ մարդը ոչ վերանորոգում է, ոշիկները։ Ոշիկներ։ Ահա, որտեղ պահում են գանձեր, գրքեր եւ այլն հին բաներ, այդ ինչա ոչքում, չէ՞ որ գնում ես ամեն։ Մարան։ Թանգարան։ Երբ որ դու ընդունում ես, երբ որ հրամանները ընդունում են այդ այլանդակությունը, ինչա կոչվում։ Հրամանյոթ։ Ապրես։ Երբ որ դու սենց լսում ես մեկին ու սենց ես ինչ ասում եմ, որ դու քնում ես արդեն, արդեն քնում ես այդ ինչա։ Եվ արդեն քնում ես։ Ձանձրալի։ Տաքսի չի։ Ձանձրալի։ Ապրես։ Դիմ ալկոհոլային եւ ոչ ալկոհոլային։ Ապրես։ Բանանել, ֆոտոսոտա եւ ընկնակնակ։ Ապրես եւ մեր նկարիչ, մեր նկարիչներ, Չարտասամանյան նկարիչների շատ հանդրաճանաչ թվարկիկ իրար հետ ես կասեմ։ Դավինչի։ Չէ։ Դավինչի։ Չի։ Ժամանակ։ Այն կանանց միշտ ո ձևան նկարել ինքս են։ Ժամանակ, վերջ։ Սալվադոր Դալի։ Ո՞ս Սալվադոր Դալի։ Որ սենց պարտանում ես ինչ որ բան ես տեսել։ Երաս։ Ապրես։ Քո մաման ու պապան։ Ծնողներ։ Միասակի։ Ծնող։ Հա։ Այն որ գոռում ես, ինքը սենց գալիս է, ու տենց էֆեկտը կա։ Դու ասում ես, հայերեն։ Էխո, հայերեն։ Իրանց էր հեշտը։ Արձակը ստապես, հա։ Այն գիտությունն է, որ ուսումնա սիրում է էկոնոմիա անելը։ Տնտեսական գիտություն։ Ստապես։ Տուֆտություն, որ ինչու մեկը տուֆտում է, ինչու՞, ասում ես, դրա անկապ։ Ռուսերեն չկա։ Գրականը դրա։ Տենց ասում ես, սա ի՞նչ, օբշն։ Հիմարություն։ Թերիմացություն։ Դրա նման է, նման է։ Հաջորդը։ Այսի դու բրնձում է։ Այդ գտնվում է ջուրը մեծ, որը որ գտնվում է ջրամբար։ Չէ, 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 հեսա կասեմ, տեղանքը գտնվում է Լողավազան։ Թուրքիայի մոտերքը ուստեղ երկել է միտեղ։ Այո, հավանաբար գիտեմ։ Արաք, չէ, չէ, եկեք անցնենք։ Լողավազան, վան։ Նման է, դա դու մի, չէ, չէ, անցնենք։ Մեկին ուրիշ բան ասի, էլի։ Ժամանակ բրասլետ պահեսա։ Ահա, որ լայնչի նեղ, ահա։ Մի քանի դա գործածի մոտ դու ինչ ես անում, աշխատեն։ Իրան ինչ են ասում, գործատուները։ Աշխատող, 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 ինֆլուին է, էլի։ Աշխատա։ Ենթակա։ Հա, ենթակայով է։ Աշխատողը ճիշտ ես ասում։ Ենթակող։ Չէ, աշխատող բառը։ Աշխատուշ։ Աշխատանք, աշխատանք։ Հաջորդը։ Ուրեմն եկից ինչ որ բան ես ուզում, երբ որ քեզ բացություն արա, ուզում ես իրանից ինչ ծես։ Զրեժ ես ուզում։ Ահա, ինչ որ մի բան է, որ քանդվում է։ Դե, հրմետ քանդվես։ Ո՞նց կսկսանվես։ Ահա։ Նուզվես։ Ահա։ Այդ բենովա գրե։ Ես աշխատում եմ։ Մեշում եմ։ Մեշում եմ։ Մեշում եմ։ Մեշում եմ։ Մեշում եմ։ Ասում ես, որ կարող է, այդ ինչ անշանը դացը։ Կարո՞ղ եք ասել, ինչ որ բանա խնդրում, դու ասում ես, ահա, դու ես ասում։ Ժամանակը վերջացավ։ Ինչ չի ասել։ Ժամանակը վերջացավ։